Թորոս գյուղի դպրոցի տնօրենի նախաձեռնությամբ գյուղում ստեղծվում է բնական ջերմոց։ Աշոտսկի տարածաշրջանում սոցիալ-տնտեսական միջավայրի բարելավման և բնակչության զբաղվածության նոր հնարավորությունների ձևավորման նպատակով Թորոս գյուղում իրականացվում է Շիրակի մարզի համայնքների գյուղատնտեսական կարողությունների զարգացում հանուն կանաչ ապակայի ծրագիրը։ Ջերմոցը մեր տարածքի համար ինքս գտնում եմ, որ շատ անհրաժեշտ է, քանի որ ծովի մակերևույթից բարձր ենք գտնվում և արևային չափաբաժին շատ է և ջերմոցն իրեն արտարացնում է։ Եվ ջերմոցին կից էլ մենք կունենանք նաև արևային մարտկոցներ հոսանք ստանալու համար։ Արևային մարտկոցները կտեղադրվեն, երբ ավարտվեն ջերմոցի կառուցման աշխատանքները։ Շուրջ 60 քառակուսի մետր ջերմոցը կսնվի միայն բնական արևի էներգիայով և բնական ջրով։ Հիմքի փորման աշխատանքների ժամանակ տարածքում ջրհոր է հայտնաբերվել։ Նաև խսմատնել իր հեշտին, կողքի հետ ջրհոր հայտնաբերինք։ Ջուրը մեջը արդեն նասոս ենք նախատեսել, այսինքն մենք ամեն ինչը բնականից արդեն ունենք։ Նեղություն չենք տա ջերմուղին, նեղություն չենք տա էլ ցանցին արևային մարտկոցների առկայությամբ, այնպես որ ողջունելի է։ Ջերմոցի համար համայնքը տրամադրել է 1000 քառակուսի մետր տարածք, այն պարսպապատվել է և մնացած հատվածը օգտագործվելու է ժամանակակից մարգերի մշակման համար։ Եթե դառնա արդյունավետ, բնականը որ ավելի կընդարձակվի, ավելի կմեծանա։ Մենք արդեն ծրագրերի վրա չենք հիմնվի, մեր սեփական ծրագրերը կընդունենք և կիրագործենք։ Բնակլիմայական պայմաններից ելնելով անհրաժեշտ գտանք, մասնագետները խորհուրդ տվեցին, որ մի 4 շարք քար շարենք, որպեսզի ձմռան բկին, ձյան հաստ շերտին ինչ-որ վնաս ապագին չկերի։ Մեր մոտ սա նորույթ է, առավել ևս նորույթ, դրա համար էլ ես համաձայնվեցի ինչ որտեղ աշխատել, օգնել երիտասարդությանը, որտեղ ունեն խանդավառություն, աշխատում են, շահագրգռված են, դե բնական է գյուղում էլ աշխատատեղերի խնդիր կա, այսպեսի թեկուզ փոքր հնարավորությունը կարելի է դարձնել մեծ եկամուտի աղբյուր։ Թորոս գյուղում ջերմոցի կառուցման աշխատանքներն ավարտվելու են մինչև սեպտեմբեր, արդեն ձևավորվել է հատուկ կոոպերատիվ, որի անդամները համայնքի բնակիչներն են։ Երիտասարդությունը գտա, որ ես կարող եմ գոնե սկզնական փուլում օգտակար լինել, անկամ այդ քարերի մեծ մասը իմ ձեռքով են շարվել, կանգնած եմ կողքերին, ուզում եմ, որ կառուցվի։ Շիրակի մարզում արևային էներգիայով աշխատող ջերմոցներ ունենալու փորձ արդեն կա, մինչ Թորոս գյուղը գաղափարն իրականացվել և գերազանց արդյունքները արձանագրել Բասեն համայնքը, որի օրինակն էլ Խթան է հանդիսացել մյուս համայնքների համար։ Մարիամ Խալաթյան, Սամվել Պողոսյան, Օրագիծ։